Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Հակակոռուպցիոն կոմիտեում պարզել են, որ Արարատի մարզի Հովտաշատ համայնքի նախկին ղեկավարը 2013-16 թվականների ընթացքում ձևական աճուրդների միջոցով չարաշահելով իր լիազորությունները վաճառել է հողակտորներ, որոնք հետագայում ձևակերպվել են որդու անվամբ։ Հիշալ համայնքի ղեկավարի կողմից ապօրինի օտարվել է 13 հողատարածք։ Համայնքի ղեկավարը Հոգուտ համայնքի հրաժարվել է քննարկվող հողատարածքներից շուրջ 90 միլիոն դրամ շուկայական արժեք ունեցող 8 հողամասից նման եղանակով վերականգնելով համայնքային պատճառված առանձնապես խոշոր չափերով վնասը։ Հակակոռուպցիոն կոմիտեն պարզել է, որ Գյումրի համայնքի 2025 թվականի մարտի 30-ին նշանակված ավագան ու արտահերթ ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքի թեկնածուն բարեգործության անվան տակ ընտրողին դրամ եւ ապրանք խոստանալու եղանակով խախտել է բարեգործության արգելքը։ Մասնավորապես դաշինքի թեկնածուն իր հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող Գյումրի քաղաքի բնակչին խոստացել է անհրաժեշտ գումար տրամադրելու եղանակով ֆինանսավորել նրա կողմից ղեկավարվող պարային խմբի մասնակիցների հագուստների պատրաստման ձեռքբերման գործընթացը, միաժամանակ խոստանալով ցուցակագրել պարային խմբի կահավոր համար անհրաժեշտ այլ ծախսերը կուսակցության միջոցների հաշվին դրանք ապահովելու նպատակով։ Մեկ այլ քրեական վարույթի նախաքննությամբ պարզվել է, որ Գյումրիի բնակիչը մի շարք անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրությանը մասնակցելու եւ իր ներկայացրած կուսակցությունների դաշինքի օգտին քվեարկելու համար երկու ընտրողի որպես ընտրակաշարք խոստացել եւ առաջարկել է դրամական միջոց։ Մեղադրանք է ներկայացվել 4 անձի, որոնց նկատմամբ որպես խափանման միջոցներ են կիրառվել վարչական հսկողությունն ու բացակայելու արգելքը։ Բոլոր մեղադրյալներն իրենց մեղավոր են ճանաչել։ Coffee House ընկերությունը նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում 125 միլիոն դրամ է վերադարձրել պետությանը, առանձնապես խոշոր չափերով 450 միլիոն դրամ հարկերը, տուրքերը կամ այլ վճարները չվճարելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում տեղի ունեցել 125 միլիոն դրամի վերականգնում։ Քննչական կոմիտեից հայտնում են, երկու անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Եզդիաբնակ Շամիրամ գյուղում 2017 թվականի ամռանը սգո սրահում տեղի ունեցած 4 հոգու սպանության գործով ամբաստանյալ Թելման Քալաշյանը դատապարտվել է ՑՄԱ ազատազրկման։ Քալաշյանը մեղավոր է ճանաչվել 2003 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասով։ Լոռու մարզում գտնվող պղնձի հանքանյութի արդյունահանմամբ զբաղվող ընկերության տնօրենը տեղեկանալով, որ Հայաստանի բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի աշխատակցի կողմից Դեբետ գետից վերցված ջրի նմուշների հետազոտության արդյունքները խնդիրներ են առաջացնելու ընկերության համար, կազմակերպել է իր աշխատակցի կողմից տեսչական մարմնի գլխավոր տեսուչին կաշառք տալու գործընթացը։ Նախապես ձեռք բերված պայմանավորվածության համաձայն աշխատակիցը տեսուչին որպես կաշառք տվել է գումար ու բենզինի կտրոններ։ Այնուհետև տեսչական մարմնի պաշտոնյան թափել է Դեբետ գետի տարբեր հատվածներից նախորդ վերցված նմուշները եւ դրա փոխարեն ընկերության աշխատակցի մատնանշված վայրից վերցրել նոր նմուշներ։ Փոխարինված նմուշների հետազոտության արդյունքում պարզվել է, որ Դեբետ գետի ջրի որակը համապատասխանում է կառավարության որոշմամբ հաստատված 3-րդ միջակ դասին, որն ունի ոռոգման նպատակով օգտագործման նշանակություն։ Մի շարք դրվագներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել, խափանման միջոց կիրառվել տնային կալանքը։ Ապրիլի 14-ին ոստիկանության վաղարշաբաթի բաժնում տեղեկություն է ստացվել, որ տիր հրացանով պատահաբար կրակելու հետևանքով բժշկական կենտրոն է տեղափոխվել մի քաղաքացի, նա Արմավիրի մարզի բնակիչ 20-ամյա Տիգրանն է։ Ոստիկանները պարզել են, որ ապրիլի 13-ին ժամը 20-ի սահմաններում Տիգրանի քույրը Արմավիրի մարզի բնակիչ 30-ամյա Լիլիթը Էջմիածին քաղաքի Ավետիսյան փողոցի տներից մեկում պատահաբար տիր օդաճնշիչ հրացանով կրակելու հետևանքով եղբոր որովայնի շրջանում պատճառել է մարմնական վնասվածք։ Ապրիլի 16-ին Բագրատաշենի սահմանային հսկողության բաժնում հայտնաբերվել եւ համայնքային ոստիկանության նոյեմբերյանի բաժին է տեղափոխվել 37-ամյա մի օտարերկրացի։ Նա 2022 թվականի մարտի 4-ից Ուզբեկստանի իրավապանների կողմից հետախուզվում էր խարդախության մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։ Քրեական ոստիկանության Արմավիրի վարչության ծառայողները ապրիլի 15-ին ժամը 15-ին Էջմիածին քաղաքի Միչուրինի փողոցում հայտնաբերել եւ վարչություն են տեղափոխել Ռուսաստանի իրավապանների կողմից դրամախաղ ապօրինի կազմակերպելու եւ վարելու մեղադրանքով մարտի 24-ից միջպետական մակարդակով հետախուզման մեջ գտնվող 59-ամյա տղամարդու։ Ապրիլի 15-ին ոստիկանության վաղարշաբաթի բաժնի ծառայողները այցելել են Արմավիրի մարզի Նորակերտ գյուղի միջնակարգ դպրոց ստուգելու ուսումնական նպատակով հաշվառված զենքի եւ զինամթերքի պահման պայմանները, հայտնաբերվել է առանց թույլտվության արտաքինից մարտականի նմանվող 8 նռնակ եւ 3 պայթուցիչ։ Ապրիլի 17-ին Երևան-Սևանի Ջևան ավտոճանապարհին վերգետնի անցման հարևանությամբ Կոտայքի մարզի բնակիչ 37-ամյա Վահանն իր վարած Դատստուն մակնիշի ավտոմեքենայով վրայերթի է ենթարկել հետիոտնի։ Վարորդը փախուստի չի դիմել, հազանգել է շտապօգնություն, այնուհետև ոստիկանություն, սակայն ժամանած բժիշկների հերթապախումբը տեղում արձանագրել է հետիոտնի մահը։ Վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։
Ապրիլի 16-ին Ստեփանավան Գյուլակարակ ավտոճանապարհին ճակատ-ճակատի բախվել են BMW i46 եւ Opel Zafira մակնիշի ավտոմեքենաները, 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 17-ին Երևանի Սեբաստիա փողոցում բախվել են Renault Arcana, Nissan Tiida եւ Kia Sorento մակնիշի ավտոմեքենաները, 3 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 17-ին Սիսիան Կապան ավտոճանապարհին Իրանի քաղաքացի 48-ամյա Սալհամ Ասուլդարինը իր վարած Volvo կցորդիչով բեռնատարով դուրս է եկել երթևեկելի գոտուց, գլխի վայր հայտնվել Որոտան գետում։ Վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին ապրիլի 11-ին ժամը 22:10-ին Երևանի Սայաթ-Նովայի պողոտայում իր բնակության հասցեի մոտ իրավապահները ձերբակալեցին Telegram սոցիալական հարթակում գրանցված էջերի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու մեջ կասկածվող 30-ամյա տղամարդու։ Այդ պահին նրա հետ էր նաև 26-ամյա երիտասարդ, որը դիմեց փախուստի, ինչը սակայն կարճ տևեց։ Երկուսն էլ տեղափոխվեցին համայնքային ոստիկանության կենտրոնական բաժին։ 30-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերված ծխախոտի տուփի մեջ կար զիպ փականով տոպրակ, լցված կոկաին տեսակի թմրամիջոցի նմանվող 10 գրամից ավելի փոշենման զանգվածով։ 26-ամյա երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվեց ապակե կաթուցիչ տեղնականաչավուն զանգվածով։ Կազմված փաստաթղթերն ու ձերբակալվածները ներկայացվել են կենտրոն եւ Նորք մարաշվարչական շրջանների քննչական 2-րդ բաժին, հանգամանքները պարզվում են։ Համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արմավիրի մարզի Արաքս գյուղի բնակիչ 72-ամյա տղամարդը խախտելով ընդերքի օգտագործման պահանջները առանց պետական հաշվառման եւ գրանցման իրացնելու նպատակով արդյունահանել է ավելի քան 2000 խորանարդ մետր ավազակոպճային խառնուրդ ու գլաքար, պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափի վնաս։ Ապրիլի 8-ին համայնքային ոստիկաններն այցելել են Արաքս գյուղ ու հայտնաբերել ապօրինի արդյունահանված ավազակոպճային խառնուրդ բեռնված խոշոր բեռնատար, որը տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նման մի տեղեկություն էլ Վաղարշապատի համայնքային ոստիկաններն իրացրին հաջորդ օրը։ Ստուգայցի ընթացքում նրանք պարզել էին, որ սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերություն Արմավիրի մարզի ապագա գյուղի տարածքում առանց լեռնահատկացման թույլտվության, ինչպես նաև շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության եզրակացության բացակայությամբ նախատեսված սահմաններից էական շեղումներով ու սահմանվածից ավելի խորությամբ իրականացնում է ավազակոպճագլաքարային խառնուրդի արդյունահանում։ Ապրիլի 9-ին իրավապահներն այցելել են տարածք, բեռնատարի 4 վարորդ եւ ՍՊ ընկերության 5 աշխատակից ձերբակալվել են։ Պարզվել է, որ արդեն տևական ժամանակ ապագա գյուղի տարածքում արդյունահանումից հետո ավազագոպճագլաքարային խառնուրդը տեղափոխվել է Արաքս գյուղում գտնվող վերամշակման կետ, որից հետո էլ իրացվել է, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի վնաս։ Ավազակոպճագլաքարային խառնուրդով բեռնված 4 բեռնատար եւ այլ տեխնիկա տեղափոխվել է համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Վաղարշապատի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։